Բարեխոսական աղոթքներ կան 5 կտակարանում։ Աբրահամն է բարեխոսում, Մովսեսն է բարեխոսում ժողովրդի համար, Դավիթը, Սամուելը, Եզեկիան, Եղիան, Երեմիան, Եզեկելը, Դանիելի բարեխոսությունն է շատ հայտնի, երբ որ Դանիելը իր ժողովրդի գործած մեղքերի համար բարեխոսում է, եւ գիտեք, արդեն վերադարձի ժամանակն է լինում, եւ Դանիելը խնդրում է Աստծուն, որ ների խոստովանում է ժողովրդի մեղքերը, ինքը իրեն դնելով այդ ժողովրդի այն մինչև գերությունը լինող մարդկանց տեղում եւ ներողություն խնդրելով նրանց համար։ Մենք տեսնում ենք նոր կտակարանը, որ Քրիստոս է բարեխոսում մեզ համար։ Ռոմեացի 8-ի 34-ում է գրված, դա առաջին Տիմոթեոս 2-ի 5-ում գրված է, որ նա միակ բարեխոսն է մարդկանց ու Աստծո միջև։ Տեսնում ենք, որ այո, երկնքում ուրիշ բարեխոս չկա, ոչ Մարիամը, ոչ մյուս սուրբերը չեն կարող բարեխոս լինել, բայց երկրի վրա մենք կարող ենք իրար համար աղոթք անել։ Եվ այս օրինակները բարեխոսական աղոթքի մենք ունենք Աստվածաշնչում, նոր կտակարանում տարբեր հատվածներ կան, մենք պիտի աղոթենք մարդկանց համար։ Առաջին Տիմոթեոս 2-ի 1-ն ասում է բոլոր մարդկանց համար, Մատթեոս 5-ի 44-ում մեզ հալածողների համար, մեր թշնամիների համար եւ այլն։ Բարեխոսական աղոթքը շատ կարևոր դեր ունի հավատացյալի կյանքում, եւ կարծում եմ, եթե մենք ապաշխարել ենք, ապա մեր համար ինչ որ մեկը բարեխոսել է Աստծուն։ Բարեխոսել նշանակում է խնդրել է, որ չնայի Աստված մեր մեղքերին, այլ ողորմա մեզ եւ ճանապարհ բացի, որպեսզի մենք հավատալու հնարավորություն ունենանք, որպեսզի մենք խոսքը ընկալենք, որպեսզի մենք հասկանանք, ինձ համար շատ են աղոթել, եւ ես կարծում եմ յուրաքանչյուր մեկի համար, ով ապաշխարել է, իր համար բարեխոսական աղոթք բարձրացնող ա եղել։ Եփեսացիս 6-րդ գլխի 16-ից 12-րդ խոսքերն ա, որ ասում ա, որ ամեն ժամանակ աղոթք արեք, եւ բարեխոսական աղոթքը պիտի լինի քրիստոնյա հավատացյալի կյանքի ամբաժան մասնիկը։ Բարեխոսիր քո ընտանիքի անդամների համար, բարեխոսիր եկեղեցու համար, բարեխոսիր ազգի համար, մարդկանց համար, իշխանությունների համար։ Ուղղակի մի զգուշացում անեմ, որ մարդիկ կան, որ ասում են բարեխոսական աղոթքը հատուկ պարգև է։ Ես չեմ կարծում, որ բարեխոսական աղոթքը հատուկ պարգև է, յուրաքանչյուր հավատացյալին տրված հնարավորություն է բարեխոսական աղոթքը, եւ այդպես սուպեր քրիստոնյաների կարիք չկա, որոնք բարեխոսան, մենակ իրանք կարան բարեխոսեն, ոչ, յուրաքանչյուր մեկը կարող է բարեխոսել։ Կողոսացիս 4-րդ գլխի 2-3 խոսքերը ընթերցենք։ Կողոսացիս 4-րդ գլուխ 2-3 խոսքերը. աղոթքին միշտ հետևեք եւ արթուն կացեք նրանում գոյությունով, եւ մեզ համար էլ աղոթք արեք, որ Աստված բանա մեզ համար խոսքի դուռը, խոսել Քրիստոսի խորհուրդը, որի համար էլ կապված եմ։ Ահա, երբ որ Պողոս առաքյալը կողոսացիներին ասում է՝ մեզ համար էլ աղոթեք, որպեսզի Աստված մեզ համար բացի խոսքի դուռը, սա հենց բարեխոսական աղոթքն է։ Երբ որ դու աղոթում ես ինչ որ մեկի համար, երբ որ դու աղոթում ես, օշնություն ես խնդրում իր կյանքում, երբ որ դու աղոթում ես, ներում ես խնդրում, ինչպես Դանիելն էր ներում խնդրում իր ազգի գործած մեղքերի համար, սրանք բոլորը բարեխոսական աղոթքներ են, եւ մենք մեր աղոթքի կյանքում պիտի ունենանք բարեխոսական աղոթքի բաղադրիչը։